բացի, հեսա մի հատ էլ դնեմ, որ մի հատ ձեր այդ քոռ աչքերով էլի նայեք։ Մի րոպե։ Ծառուկյանի Քոչար Հեսա մի րոպե։ Քվեարկության է դրվում Նիկոլ Փաշինյանին Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնում ընտրելու մասին հարցը։ Քվեարկություն։ Նիկոլ Փաշինյանի, ուշադիր լսեք, ես հո չեմ ստեղծագործում։ Նախագահի, վարչապետի պաշտոնում ընտրելու հարցը։ Դուք եք ընտրել։ Եթե դուք եք ընտրել, ինչի՞ է եկել մտել ազգային ախոռ, նշանակվում էս պոռնիկների կողմից։ Տեսեք, կոնկրետ փաստեր եմ խոսում, փաստեր եմ ձեզ ներկայացնում։ Լսում եք է։ Շարունակեմ, նայեք, ովքեր են ընտրել, Դոդիկը, որ իբր թե չսխմել, հա, ասի, նայ պիդր, կոճակը սխմի, դու պարտավորություն ես ստանձնել պիդր, ծառայելու խերժոյին, ու խերժոյի վրից չես կարա թռնես։ Ու բոլորը ընդունում են։ Հիշում եք, չէ՞, Լֆոյին, Լյուֆին, հիշում եք, որ ասում էր, Փաշօղլին մեր ախպերն է։ Հիշում եք, չէ՞։ Այսինքն այդ պիդրները բոլորը իրար ախպերներ են։ Շարունակենք։ Կողմ 58, Տեսնում եք ինչ ծափահարություններ են, լսում եք, չէ՞, ձեր խուլ քյառ ականջներով լսում եք, չէ՞։ Էդ դուք չեք ծափահարում, է։ Էդ ծափահարում են Լֆոները, Շմայսները, Դոդիկները, Նաիրա Զուրաբյանները, Խերժոները, լսում եք, արա, էй պոռնիկներ, լսեք ինչ եմ ձեզ ասում, է։ Ողջարահոտ։ Դուք այսօր ձեր երեխեքին տարաք մատաղ արեցիք։ Այսօր դուք ձեր երեխեքին պղծեցիք, այլասերեցիք։ Դուք, որովհետև այդ օրենքների դեմ որևիցե մեկը դուրս չի եկել բացի ինձանից։ Որովհետև այն երեխեքին, որ տանում են մատաղ են անում, դրանց կյանքերը փրկելու համար, բացի ինձանից, որևիցե մեկը չի գնացել, պիդռներ։ Ու ձեր այսօրվա կապիկությունները, որ մեր երեխեքի համար, դուք ձեր երեխեքի համար չեք մտածում, պիդռներ, որ դուք ձեր երեխեքի համար մտածեիք, դուք ժամանակին կողքս կկանգնեիք եւ թույլ չէիք տա, որ երեխեքը գնային մատաղ ելնեին, մատաղացու ոչխար դառնային թուրքի հողերի համար կռվելու համար։ Ու այսօրվա վրա Արցախում, որ մեր երեխեքը զոհաբերվում են, էլի դուք պիդռներ, լսում եք, թուրքի շինված պիդռներ, դուք եք մեղավոր։ Դուք եք մեղավոր, պիդռներ, որ ձեր երեխեքը այսօր մատաղ են ելնում։ Այդ կուսակցություններով, համակարգերով, Խերժոյով, Ռաուֆով, Քոռով, Փաշօղլիով, Դադաղազով, ազգային անվտանգությունով, վանեցողլիներով, դաշտաններով եւ այլն, եւ այլն, բոլորով, 17 կուսակցություն կոչված պիդռներով, մուսռներով, լսում եք, այդ պիդռներ, պլյուս դրան։ Բոլոր ՄԱԿ-ի անդամ պետություններով, ՄԱԿ-ի անվտանգությունով, Եվրոխորհրդով, Եվրոմիությունով, Ռուսաստանով եւ այլն, Ադրբեջանով, Թուրքիայով, Իսրայելով, Անգլիայով եւ այլն։ Հիմա համոզվեցիք, որ դուք չեք ընտրել։ Համոզվեցիք, որ սրան ընտրել է Խերժոն, ավելի շուտ նշանակել է, ոչ թե ընտրել է։ Այսինքն սա անօրինական է, ապօրինի է, եւ սրա կողմից որևիցե որոշում, որևիցե գործողություն իրավական հաստատում չի կարող ունենալ։ և իրավական հետևանքներ չեն կարող առաջացնել։